Խոսքիս վերնագիրն է, այսպես, խոնարները գបարծրանան։ Խոնարները գបարծրանան։ Ինչպես քիչ առաջ լսեցինք, Չարը Սատանան տարբեր ճշմարտություններ շեղելով մարդկանց շեղում է ճիշտ ճանապարից որտանի կորցանման վտանգավոր է այն շեղումները, որոնք նման են ճշմարտության, բայց աստուս չեն։ Եվ եթե աստուս չեն, բայց նման են ճշմարտության, հեշտ է մարդը խաբվում, որպես աստուծ համառելով այդ միտքը, իրականում իր մեջ լուրջ զրկանք վնասներ կքաշի, նայած ինչ հարցի շուրջ է մոլորությունը ինչ շափի վնասք քաշի մարդը միչև անգամ կյանք, կյանք կարող է կորցնել հավատացial մարդը սխալ միտք, սխալ վարտապետություն ընդունելու պատճառով խոնարները կբարձրանան այսինքն խոսքը զերաբերվում է չարի այն գործնեությունների դեմ, որը որով գործում է այն գաղափարների դեմ է, որով մարդուն շեղում է խոնար լինելու ընթացքից և մարդը կարող է գորոզամ մտությամբ, հպարտությամբ ապրել, բայց կարծել իր ընթացքը Աստվածա հաջող է։ Միջև անգամ հպարտ ապրել, բայց մտածել, որ ինքը աստծո ճանապարհի մեջ է, բայց հպարտ լինելը հպարտ վիճակը գործանման ամենամոտ վիճակն է։ Ո՞նչ մի վերաբերմունքի համար այսպիսի վիճակի, ամար այսպես չի ասում գործանման մոտ վիճակ այլ գործանումից առաջ հպարտությունն է գնում դա ավելի շատ հենց հպարտությանն է ասում ինչու մարտը կարող է ինչ որ մի մեղք գործի բայց հպարտության պատճառով չկարողանա զղճալ չխոնարվել եւ գործանվել համեմատի իրեն ուրիշ մեկի հետ որ ավելի ցաներ մեղք է գործել բայց խոնարվեց խոստովանեց ողություն գտավ եւ փրկվեց։ Հակոբոսի նամակում 14-րդ գլխի 10-րդ 14 համարում ասում է. «Խոնարվեցեք Տիրոջ առաջին եւ նա կբարձրացնի ձեզ»։ «Խոնարվեցեք Տիրոջ առաջին եւ նա կբարձրացնի ձեզ»։ Որոշ օրինակներ եմ ուզում վերել, որոնց մեջ նաեւ ցույց կտամ դեպքեր, որ աչքովս տեսել եմ, ցավում եմ նման դեպքեր որ տեսել եմ։ Տեսեք, Ղուկասիա վետարանից եմ մեկ օրինակ ^{*} բերում, որ այսպես են անվանում այս հատվածը, որ կարդա անարակ ոթու վերադարձը որպես արակ։ Իհարկե մարդկության կողմից ներկայացված արակները երբեմն ղեղել են ինչու մի լավ միջք ավելի պատկերավոր ցույց տալու համար կենթաների տարբեր բաների օրինակներով օրինակ ճարի վերջը որ լավ մի հրատ տալու համար հնարել են մի առակ բայց ծiroժ بەرածները առակները հնարովի բաներ չեն իրականություններ են Կյանքում այս ինչ որ կարթամ մեր կյանքում էլենք տեսել, չգիտեմ, գուցե բոլորը տեսած չեն անձամ, ես տեսել եմ այս វិսիվան ինչպես այս անարակ ворթին, որ կկարթամ իմ աչքով տեսել եմ այսպիսի դեպքեր։ Ուրեմն կարթում եմ Ղուկասի ավետարանի 15-րդ գլխի 11 համարից։ Մի մարտ 2-որթի ուներ։ Եվ նրանցից փոքրն ասեց հորը. «Հայր, դու ինձ ինչ որ բաժին կհասնես ինձ ստացվածքից» եւ նա ապրանքը բաժանեց նրանց, այսինքն երկու worth-երի մեջ։ Եվ շատ օր չանցած փոքրworth-ին ամեն բաները ժողովեց հերու երկիր գնաց։ Եվ այնտեղ իր ստացվածքը վատնեց անարակ ապրելով։ Երբ որ բոլորը հատեց հացրեց վերջացրեց սաստիկսով եղավ այն երկրում եւ ինքը սկսեց չքavorել աղքատանալ ու գնաց այն երկրի քաղաքացիների մեկի մոտ մտավ եւ նա նրան ուղարկեց իր հանդը որ խոզեր արածեցնե նա ցանկանում էր այսինքը այդ wortին որ, որ թողել էր ցանկանում էր իր փորը լցներ ան երջյուրներով որ խոզեր ուտում էին բայց ոչ ով չեր տալիս նրան եւ ինքը իրենով գալով ասաց քանի վարսկաններ ունի իմ հայրը որ հացով լծված եւ ես այստեղ սոված կորչում եմ սովամահ կորչում եմ վեր գնամ գնամ իմ հոր մոտ եւ նրան ասեմ հայր մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջին եւ այլեւս արժան չեմ խովորթին գոչվելու ինձ խովարձկանների մեկի պես արա եւ եր կացավ եկավ իր հոր մոտ եւ դեռ որ նա հերու էր հայրը տեսավ նրան եւ գութը շարժեց եւ ազաց նրա վզովն անկավ համբյուրեց նրան եւ որթին ասեց նրան հայր Մեհանչեցի երկնքի դեմ եւ քո առաջին եւ այլևս չեմ արժանի քո կո ворթին կոչվելու հայրն էլ ասեց իր цаրաներին առաջին պատմության հանեցեք եւ հักցրեք նրան եւ մատանի դրեք նրա ձեռքին եւ կոշիկներ նրա ոտներին եւ մսացու yezը բերեք մορթեցեք եւ ուտենք ուրախ լինենք որ այս իմ ворթին մեռած էր կենթանացավ կորած էր գտնվեցավ եւ սկսեցին զվարճանալ այս ворթին իր հոր ճարճարվանքով ձերկ بەرած ունեցածը տարավ փչացրեց այնտիսի բաների վրա որ արժանի չէր հայրը ստեղծել է շատ բարիկներ իր ворթիների համար ապրելու միջոցներ որ այդ միջոցներով կարող էին ընտանիք պահել Ին ցապական լավ դասավորել։ Այս ворթին ավերեց, փչացրեց։ Սովս դիպեց ինչ որտեղ ք الخلقի գալ, ասում է ինքն իրենով եկավ։ Այս հատվածը օրինակ է շատ լավ բացատրելու ապաշխարության հայլեր։ Որ ինչպես դիտարկեց իր վիճակը, շղճած իր առածների համար եկավ խոստովանեց հորը և որոշում էր կայացրել իր հորը հետևելու լսելու սակայն աշадրություն դարձրեք այս ворթին ասեց ես մեղանջել եմ երկնքի դեմ եւ իմ հոր առաջին գնամ ու խոստովանեմ եկավ եւ այդտեղս էլ ասեց հարկ չէ գրված պարզ է համառոտ է գրված հայդ մեղանջեցի քո առաջին եւ երկնքի առաջին այսինքն եւ աստծո դեմ եմ, եմ մեղք գործ իմ անցանքը Եվ աստոդեմ է եւ կոդեմ։ Իհարկե համառոտ է գրված պետք է որ հայրը համբերեր, լսեր, որթին ինչի ասում, այն ինչ որ մտածում էր։ Որթին որ որոշել էր ասել, ես արժան չեմ ծառայի պեսել լինելու, ոչ թե որթի, այլ որաբարձով աշխատողի պես լինեմ։ Եթե թույլ տաս ինձ։ Այսպիսի այսպես մտածող մարդը բնականաբար զղջում խոստովանում է որ հայր քո ունեցած կ վոդի տակ դրեցի ի՞նչ դեղեր փչացրեցի ավերեցի ի՞նչ արեցի ո՞նչ արչար chanc որով ես պիտի տուն ընտանիք պահե ապագայից դրել ինձ համար ես ամեն ինչ ավերեցի բան պարզ է որ խոստովաներ բացատրեր ինքը ի՞նչ է գիտակցում որովհետև ինքը գիտակցում է արժան չեմ որ քո worth-ին լինեմ Այդը սրտացավով տեսնում եք մինչև որթու գալը հերվից տեսավ նրան։ Գարցես աչք ու ճամփին, երբ վերա կվերադառնա, մեռած որթից, կորած որթից։ Եվ դեր որթին չխոսած, երբ որ վազեց ընթարաջ գնաց վզովն ընկավ, բայց ворցուն դա չխանգարեց որ իր խոնարությունը ինչ որ որոշել էր աներ հոր քացր քացեր ջերմ համբյուրները դիմավորելը նրան չխանգարեց որ խոսեր այնպես ինչպես որ ճիշտներ մի քանի տարի առաջ մի անձնավորության հետ էին աշխատում բայց մեր աշխատանքը տևեց երևի մեկ ամիս 10 օր ի՞նչ տեղի ունեցավ Այս առակը ծածարրեցի, երբ որ ուզում էր ապաշխարել, չար ճանապարից յետ դառնալ, ծածարրեցի աստոկամ քն ո՞նց է, որ մարդը խոնարվի։ Իրա մեջ չար առարձքները խոստովանի աստուն, խոնարվի, խոստովանի մեղքեմ գործել Տեր Աստված քո առաջին։ Խոնարվի եւ դատապարտի այս առարձքները։ Բնականաբար այս ցիկլը կատարելու համար ժամանակ է պահանջվում նաև մարդու մեջ, որ զեվավորվի այդ ընդդրությունը, այդ խոնարությունը, խոստովանելու գիտակցաբար գիտակ դատապարտելու իր առարկները։ Եվ մի քանի անգամ հանդիպեցինք, խոսեցինք սուգգրքից տարբեր հատվածներ, որ մղենք այսպես ասած, այս օրինակի պես ցիկլ կատարեր։ Խոնարհությամբ խոստովաներ աստու առաջին իր արարքները։ Անցավ մոտ 1 ամիս 10 օր, 10-15 օր, այտենց 1.5 գոր, դենց, ամիս են չեր լնացել։ Երբ որ մի քանի հոգով էլի հանդիպեցինք այդ անznավորությանը, ասեց, լսեք. Ես հավատում եմ աստծուն, ես զղջացել եմ իմ մեղքերը, այն որ պատում էի, անառակորտին եկավ հորտուն, հայր ինչպես դիմավորեց։ Պատմուճանը փոխեց, ես զմորթեց, մեծ խնջույք կազմակերպեց։ Ես այսքան ժամանակ գալիս եմ։ Դուք ինձ որպես որթուպես չեք դիմավորել։ Ուրը, եր, երբ եր, պիտի ես ջրով մկրտվեմ, եկեղեցու անդամ դառնամ, սկսեց պահանջել այն, ինչ որ կարծես թե լավ էր հասկացել, իր դիրքը աստու առաջին։ Կարծես թե լավ էր հասկացել։ Լսի աստուը։ Հայներ, ոչ yezներ mortum, ոչ շորերներ, է շորերներ փոխում։ Ասում են հենա համբերեմ տեսնեմ իսկապես ք الخلقի էս եկել, թե չէ։ Մի տարի էլ սպասում եմ, տեսնար այս մարդը ի՞նչ الخلقի եկել, թե նորից ունես վաստպիի փչացներ։ Աйքան անվստահություն ունեմ։ Լուրջ։ Կարելի էր նրան չվստահել։ Բայց այս դեպքում տեսնում ես սենց ասենք քաղցրությամբ հարգանքով սիրով մոտենալը պիտի առիթ չտա, որ մարդը այդպես մտածի։ Լեսի ասում եմ, ո՞վ է քեզ խանգարել, որ քո խոնարհությունը դադարեցնես։ Խոնարհությամբ լսում էիր, երբ որ ես այս անարակորտու վերադարձը, այս դեպքը, որ պես կես ապաշխարողի օրինակ կարդացի, դու շատ խոնարհությամբ լսեցիր, ասեցիր ճիշտ է։ Ես այդ մարտնեմ։ Ասի ժամանակի քեզ պետք որ վերականգնուես։ Լավն ու վատը հասկանաս։ Ինչպես որ քիչ առաջ էլ ասեցինք, դեռ շատ բաներ ունես որ պետք է սովորես լավն ու վատը դեռ հասկանաս։ Դեռ շատ բաներ չգիտես։ Քեզ ժամանակ է պետք։ Բայց դու ափսոս որ կորցրեցիր դա։ Այդ խոնար դիրքդ կորցրեցիր։ Դու հեմա եկել ես հորից ես պահանջում։ Գարցես ինքը պարտականություններ ունի իմ հանդեպ։ Ինչու չի անում ինքն պարտականությունները իմ հանդեպ եղող պարտականությունները։ Աստծուց բաներ էս որոշել պահանջել։ Շատ ավելի խելամիտ էս քան աստված, որ մարդուն փրկություն է պատրաստել։ Եվ տեսեք այսօրերին այս աշխատանքը մարդիկանում են տարբեր ձևերով, որը պեսի խոնարհության ճանապարից մարդուն շեղեն կան տարբեր ուսմունքներ ուսմունքներ կան միչև անգամ որ այսպես են սովորեցնում քողաղոթքի մեջ միասա ողորմ Ir ինձ ոստված դու worth ես դու կարող ես պահանջել նրանից ինչ է Դավիթ Թագավորը շատ էր սխալվել որ ասում էր ողորմ Ir ինձ դեր համբոխ սարմոսներում մարգարե Դավիթ այդպես աղոթում էր հա Այսօր շատ իմաստուններ են վերկացել։ Նույնիսկ մարդիկ, որ սխալ են megen ու որոշ հատվածներ, կիսատ են megen ու որոշ հատվածներ։ Եվ մարդկանց մոլորեցնում, օրինակ Հովանես Մկրտչի հետ կապված, որ Տերն ասեց, ներոնից մեծը ծնված չի երկրի վրա։ Բայց ասո արքայության մեջ Եհոհ հոգին նրանից մեծ է եւ ասում են տեսեք դա նկատի ունի որթի է աստուար քայցան որթիները ավելի մեծ են թեกուզ մեծ բարքեր ունեցողները ունեց ինչպես հովանեսը ու ժողովուրդ նույն անձը որ հավատաց աստծուն ընդունեց քրիստոսով որթի լինելու իշխանություն նա նաեւ նայ վառ ցառայը այն դիրքը որ խոնարհությամբ անարակորթին եկավ այս խոնար վիճակը որ ուներ սա այս վիճակը ոչ թե պետք է որթի դի դիրք ընդունելով դա դաթարվի այս վիճակը պիտի հոգևոր վիճակ է սա մաքուր սուրբ վիճակ պիտի աճի պիտի զորանա մարդը ավելի խոնարհ լինի Պատրաստլինի եթե իր կյանքում հանդիպի ինչ-որ մեխ կորցի, կարողանա խոնարվել, խոստովանել։ նաև Ես նաև ուրիշ օրինակներում եմ ծածույց կտամ՝ ծառայելը խոնարհություն է։ Դա խոնարհության դրսևորում է։ Եվ տեսեք, հովանեսը ինքն էլ էր worth-ի։ Որպե՞ս worth-ի արխայական բորթի է։ Բայց այստեղ խոսում է նրա մեծ աշտոնի մասին, որպէս այս աշտոնը ունեցող որդի դի귿ն ավելի մեծ է, քան այս աշտոնը։ Այսպես ասենք, Հովանեսը եւ որդի էր եւ ծառա։ Որպէս ծառա մեծ աշտոն ուներ, մեծ աշտոնի տեր էր, բայց որպէս որդի ավելի մեծ էր։ Եւ Ամեն անձ, որ գալիս է ጢրոջը, թե գوز մեծ պարքև ունենա, արդեն իսկ պարքև է ցարայություն է, ժողովուրդ։ Հիսուս ինքը տեսեք ինչ դասեր տալիս առաքյալներին մարդկանց, որ առաքյալներ, որոնց, որոնք ասենք Հիսուս Քրիստոս հիմքի վրա դր ող առաջին քարերն էին, որոնց շուրջը հավաքեց ծեր իր եկեղեցին։ Եվ այդպեսի մարդկանց ինչ դասեր տալիս։ Մատթեոսի ավետարան 20-րդ գլուխ 25-ից 28 համարներն եմ կարդում։ Հիսուսն նրանց իր մոտ կանչելով ասեց. «Գիտե՞ք, որ ազգերի իշխանները տիրում են նրանց վրա, եւ մեծամեծները իշխում են նրանց վրա։ Այսպիսի վիճակի երկրի վրա։ Բայց դա սխալ վիճակ է։ Երկրի տերը ինչ է սովորեցնում։ Բայց դուք այսպես չգինեք ձեր մեջ։ Իսկ ձեզանից ով որ կամենում է մեծ լինել, թող ձեզ ծառա լինի։ Եվ ձեզանից ով որ կամենում է առաջին լինել, թող ձեզ ծառա լինի։ Ինչպես մարդի որդին իրեն օրինակ բերում, ինչպես մարդի որդին չեկա որ իրեն ծառայեն, այլ որ ինքը ծառայի Եվ շատերի փոխանակ իր անձը բրկանք տա մի ծառայություն որ մինչև ի մահ իր անձը դրեց եւ այդ կատարելա պես այդ ծառայություն ավարտին հասցրեց մեզ ծառայեց մեր ռավ մեր մեղքի պատիժն իր վրա վերցնելով եւ հարություն առավ եւ իրեն հավատքով մեկացածներին կյանք ապարգևեց եւ հիմա հարություն առած Քրիստոս ելի ծառայում է մեզ նրա խնամքը օրինակ է մեզ համար որ մենք նրա նման վարվենք եթե առաքյալներին այս դասը տվեց այս դասը վերաբերվում է ինձ եւ բոլորիս մենք Հիսուս Քրիստոսի հաշվին Այսպես ասած նորքյան կստացանք եւ աստուորթի լինելու իշխանություն ստացանք ամեն ворթի հորտանը цаրը։ Անրաք ворթու այս դեպքը որպես օրինակ որ բերում է երկրորդ ворթին, որ կարծես թե տանը ցին աշհատել է, առել է, է ամեն ինչ, երբ որ եկավ եւ իր այն եղբայրը որ տարել էր հոր ունեցվածքը կկործրել էր իմացավ որ եկել եկել է եւ հայրը մսած ու իեզը մորթել նրան մեծ այսպես ասած կարելի ասել խնջույք կազմակերպել դիմավորել շատ տրտմեց եւ ի՞նչ էր ասում ինքը իր մասին ինչ-որսի կարծիք ուներ հələ տեսեք նույն այդ 15-րդ գլխի 29-ն համարից կարդում եմ Այդ ворթին, որ հորտանը մնացել էր, աշխատել էր հորտանը, նա էլ պատասխանեց եւ ասեց հորը. Ահա այսքան տարի է, որ քես ծարայում եմ եւ քո պատվիրաններից երբեք դուրս չեմ եկել, բայց ինձ երբեք մի ուլճ տվեցիր, որ ինքնoverline կամների հետ ուրախ լինենք։ Իսկ իբոր այդ ворթին եկա որ քո ստացվածքը բորնիկների հետ կերավ, մساացու ես մորթեցիր դրա համար։ Հայրը ինչ է պատասխանում նրան։ Որտյակ։ Դու ամեն ժամանակ ինձ էտես։ Եվ ամեն ինչ որ իմս է, քոնն է։ Դե ինչ որ դու ծառայել ես։ Պաստորեն քոնն է։ Քո համար է սարել։ Իս ի՞նչ մտածում է։ Սա քոնն տան իքն է։ Քո տուն տեղը Քո ընտանիքի, քո տան ունեցածքի համար աշխատում ես ինձ երեսով ես տալիս։ Ինչ որ ունե, ունեմ քոնն է։ Եարքի գիդեք ոնց, որ մենք ամեն քսել ինչ որ բան անում ենք, Աստուծ շնորհք առած ենք անում։ Աստուծ շնորհք առած Թեգու զարթար, ահում ես քեզ ինչ որ մի հարցում։ Դու չես կարող երեստալ նրան, այդ էլ որանում ես նրա շնորհիվ է։ Պորոս արաքելը չի չափազանցնում, երբ որ ասում է նրանով են ապրում շնչում եւ կանք։ ել Ինչ ես ուզում երեստալ, որ նրանով են կապրում։ Ինչ էլ եթե մի բան անում ես, որպես ծառայություն, նրանից է զորություն առած որ ապրում ես։ Նրան բարգտուր կո արածի համար է նույնիսկ, կո գույության համար էլ։ Եվ ասում է տես, եթե առողջ մտածես, հոր նման կմտածես։ Ինչ է շարունակությունն ասում։ Բայց ուրախանալ եւ խնդալ պետք էր, որ այսքո եղբայրը մեռած էր եւ կենթանացավ, գորած էր եւ գտնուեցավ։ Եվ որ մարդուն ասենք Հիսուս Քրիստոսի ճարչարանքների հաշ, հաշվին մենք այսպես կարելի ասել նոր ծակում ստացանք վերestին ցնունդ աստողորտիներ են բայց ուրիշ բան են լինել ծառա սա էլ կոչում է եւ ամեն մեկիս ունենք ծառա լինելու կոչում արթարներ սուրբեր մարդը որ պահում է աստու խոսք եւ պատվիրաներից դուրս չի գալիս այո սա հենց ծառայությունն է հաշվի առնում աստված թեգոզ աստծո զորությամբ է սպահում Աստված հաշվի առնում։ Ուղակի այդ արքիրը բնավորություննի մեր հայրը։ Համ մեզ թշվառներից ոչինչ կարողություն ճանաչողներից կարողություն է տալիս արդար ապրենք։ ហេតុել վարձի արժանացնում մեզ որպես արդարապրողներ։ Իշ շնորհքի եւ շնորհքով արդար ապրենք, համարեցին, համարվում է ճարայություն, դա էլ վարձ կտա։ Պատկերացնու եք։ Բայց եթե որ մարդիկ Որիշ կերպ են ներկայացնում, ժողովուրդ։ Նորից եմ ասում, շեղումներ կան, որ շատ նման է ճշմարտության։ Քրիստոսի չարչարանքների հաշվին այդ եւ Աստծո հոգու ներգործությամբ նոր բնություն ստացավ հավատացանը։ եւ Աստծո որդի լինելու իշխանություն ստացավ։ Այս zagumi parkն է լ Աստցուն։ Բայց ասում են՝ դուք որդին եเรք, իշխանություն ունեցողներ, цаրաներ չեք խոնար խոնարութիան չեն ասում խոնար մի եղի չեն ասում հպարտ եղի բայց դայն ասում դայն ասում ճերևացող խոսք կա այտեղ մարդու հոգին է փոխվում ինչ է հիսուսից մեծ ենք մենք ես չեքա ծառայելու ասում է ալ որ ես ծառայեմ մենք Հիսուսից մեծ ենք ոչ երբ որ Տերը ծառաներ դրաฟ օրինակ եպիսոսի նամակու 4-րդ գլխում 10-համարում ասում է գերի առավ գերությունը 11-րդ համարից թվարկում է եւ ռոմանց պարկեվներ տվավ առաքյալներ ավետարանիչներ հովիվներ վարթապետներ Մարկառներ եւ ցանկացած ստան, նպատակ ու գործնեության եկեղեցու շինության համար է, այնտեղ նայվածում է Պաշտոնի գործի համար։ Պաշտոնի գործ։ Ինչ է սա։ Ինչ է այս բառը, որ նա երդրված է այն պատվիրանով, որ ասում է՝ «միայն քո տերաստուն երկրփակես եւ նրան պաշտես»։ Ռուսերենում ասում է ցարայես։ Պաշտոն ցարայություն այ է։ Պաշտիր նրան, ցարագիր նրան։ Այս պատվերը, դեսեք, առաջին պատվերն է, ցարագիր նրան։ Այո, թեմաներ կամ որ մարդու կարծես մարդը ֆիզիկապես անում է, բայց իր հոգուն բան է փոխվում։ Ես, խո, չերեվացող մի բան, կարծես կորցնում ենք խոնարհության դիրքը։ Այդ դիրքը մարդը ոչ թե պետք է կորցնի, ապաշխարելու, միայն ապաշխարելու ժամանակի համար պերկջեր։ Այդ վիճակը մարդը պետք է, այսպես ասենք, այդ վիճակը պետք է հասունանա, ավելի զորանա, ավելի հեշտ մարդը կարողանա խոնարվել։ Եթե միջիև անգամ ունենաս լուրջ աշխտոնի ծառայություններ, եթե մի սխալ գործես, կես սիրող մի եղբայր կամ քույր, որ աշխտոնի ծառայության մեջ չի, մի սխալ ցույց տա քեզ խոնարությամբ ընդունես։ Այս Վիճակը մարդը ոչ թե պիտի կորցնի, այլ հասունանա։ Ինչպես հավատքի մեջ, ինչպես տարբեր հոգեվոր կարողություններում է մարդը հասունանում, այս վիճակն էլ պիտի հասունանա։ Ավելի տարիների մեջ, կարծես մարդը ավելի heşt խոնարվի։ Պատրաստ լինի ավելի heşt խոնարվի, բայց երբեմն մարդկանց ցույց մոտ հակառակ բան է դեր ունենում։ Նոր որ մտերում են աստուն որ ապաշխարեն, Հեշտ են խոնարվում, շղճում, խոստովանում, սխալները իրենց, բայց երբ որ հասունանում են, տարիները անցնում, սկսում են դժվար խոնարվել։ Բայց ընդհակառակը նրանք ավելին պետք է իրենց անձին հաղթողներ լինեին։ Ավելի հեշտ պետք է նվաճած լինեին իրենց ինձը։ Դա մեր ինձն է, մես խանգարում, այդ յին էությունը։ Հպարտությունը, որին արդեն ավելի հեշտ պետք է հաղթած լինենք։ Այդ հաղթած հաղթության ընթացքի մեջ մենք պիտի եփված լինենք։ Զուր չպիտի անցնի մեր տարիները։ Սակայն այսպես, տեսեք։ Եթե Աստված պարքեր ներ է դրել ծառաներ, որ մեզ ծառակեն, մենք դեր մարդիկ երբեմն ասենց են մտածում, որթի ենք նոր ենք ապաշխարել, հավատացել ենք Աստծուն, ինչպես այս wort-ին եկավ եւ եկ հայրը վերականգնեց ворթի լինելու մեջ ասում է, է իմ մեռած ворթին կենթանացավ ըհը դ դերուչո մի բան չեմ տեսնում որ ու ծառայեմ հենց առաջին օրվանից է մարտը ծառայում հետևելով արդարությանը աշտիր քո աստծուն որ թողնում ենք ստուտությունը թողնում ենք անիրավությունը Արդեն դա աշխատանքն է, դա ծառայություն է որ սկսվեց։ Եթե նույնիսկ մարդը չնկատի էլ որ դա ծառայություն է, տեսեք, գաղատացից նամակում ու ն չորրորդ գլխում, չորրորդ գլխի առաջին երկու համարներն եմ կարդում։ Բայց ասում եմ, քանի ժամանակ, որ ժառանգը երեխա է, ծառայից ոչինչ տարբերություն չունի։ Այսինքն ցարա լինող այս դիրքից նկատի ունի ցարայողներից ծարա, թեև ամեն բանի տեր է բայց վերակացուների եւ տնտեսների ներքև է ոչ միեւ հոր որոշված ժամանակը այսինքն դեր որ պիտի իր worth-ի լինելու այդ հառաւոր դիրքին որոշված ժամանակին հասնի այսօր վերակացուներ կան որ այո իրենք ցարայում են աստուն ցարայում են մեզ ասում են Որթիներ են նրանց ցածր են։ Պետք է լսեն վերակացուններին, տնտեսներին, որովհետև ներ դեր վարժված չեն կարողանան ամեն հարցում ճիշտ ու սխալը զանգզանան, ճիշտ բանացնել իրենց ունեցածը։ Սովորում են, նրանցից հետևում են նրանց։ Բայց այդ վերակացուններն ու տնտեսներն էլ իրենց հերթին որթիներ են։ Թեև աշխոնով վերակացնեն, բայց որเปս ցակումով աստծո բորթիներ են այսօր մեզ վերակացություն են անում խնամք են անում ծարագում են մեզ մենք էլ լսում ենք որ մեր հոգեվոր աճը աստված կատարելության հասցնի իր דרած ճարաների միջոցով որ մենք կարողանանք ներដաշնակ նրանց այդ միաբանված հասնենք կատարելության լսելով սնվելով այն գաղափարներից որ մեզ կմատուցեն օսծուծ դրված цаրաներ որովհետև հիմա կկարդամ նորից այն հատվածը որ ասեցի եպեսացի սնամակի 4-րդ գլխի 11 համարից դերը մի քանի սին ասում է նա մի քանի սին տվավ արաքյալներ լինելու մի քանի սին մարկարներ մի քանի սին ավետարանիչներ մի քանի սին հովիվներ եւ վարդապետներ սուրբերի կատարելության համար աշտոնի գործի համար Քրիստոսի մարմնի շինության համար։ Մինչև որ ամեն քս հասնենք հավատքի եւ աստով որthing ճանաչելու միությանը եւ կատարյալ մարդ դինեն քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Այս միաբանության մեջ մարտը կարող է խոնար լինելով մնալ։ Գարթացի 11 համարից մինչև 13 համարը։ Եթե մարտը կորցրեց իր խոնար լինելը, Այդ պահից նաև հոգևոր աճը դադարի սկսի նահանջել։ հետ գնալ։ Սատանային սուղակների մեջ հան ընկնել, որ թակարդներ է պատրաստել սատանան։ Եվ ի՞նչ է նկատի։ Աստված մեզ շնորհք ողորմություն անի մեզ բոլորիս։ Խոնարհ լինելը դա հարատեվ պետք է լինի, եւ այս վիճակում խոնարհության մեջ մենք պետք է նաև Աջենք։ Այս վիճակը ինձ մոտ պիտի զարգանա, խոնարհ լինի վիճակը։ Աստված օգնի մեզ, պահիմես։ Դարտը հայտնվում է խոնարհությունը՝ իրար լսելով, խրատ լսելով, համდიմանություն ընդունելով, ծառայելով Աստծուն։ Իսկպես ասենք, մարտիկ երբեմն ուսում են, են ծառայել, բայց մեծ-մեծ պաշկեվներ -մեծ են ուսում՝ երևացող գործեր են ուսում անել։ Գործեր կա ուրիշ աճքին, այսպես ասած, ծաձրեն, բայց աստու աճքին բոլոր գործերն էլ պատվավոր են։ Մարտը պետք է իր սիրտը պատրաստի цаրայի ծiroչը, որը հենց արտահայտումն է խոնարհության։ Իհեք, ամեն Հիսուսին Տեր ընդունած մարտ հենց առաջին օրից սկսում է цаրայել աստծուն իր անձը անձ անարատ պահելով։ Դա է առաջին цаրայությունը հաստված օջնի աղոթք անենք մեզ բոլորի զորացնի Տերը որ մենք խոնարհությունը մեր ինչ որ աստուծ այս շնորհ կապարքերն ունենք խոնարհ լինելու ավելի մեծանամ եսանամ եւ օտար ու ուսմունքներ որոնք այս հարցի վրա կուզեն բից քաշել կործնենք մեր խոնարհ վիճակը չընթունենք ոչ մի օտար միտք Տերը զեզօชน์ի աղոթք